Նախ ես նկացնեմ, իրավունք թեր չեք, յուրաքանչյուր տալու ամբացքում, հետևելով մշակույթի գործիչների գործունեության ընդհանրապես մշակույթի գործիչների. Տարվա ավարտին ընտրում է ձեռքբերումների կարծիքները հաշվի առնելով, ընտրում է տարվա լավագույն և վատագույն մշակույթի գործիչների. Դուք լավագույններից ցանկում եք, այդ արդյունքում տրվում է պատվոգի, տրվում է պատվոգի Քրիստինե Վեբելյանին իրավունք թերթի կողմից 2015 թվականին Հայաստանի Հանրապետությունում լավագույն երգչուհի ճանաչվելու կապակցությամբ տարվա ընթացքում ակտիվ գործունեության և սահմանամերձ գյուղերին աջակցելու համար։ Շնորհակալ եմ շատ։ Գնահատականը ու վերաբերմունքը հավատացեք, որ շատ դեպքերում շատ ավելի կարևորական որևէ մեծ հնչող բան։ Շատ շնորհակալ եմ, սա ամենանուրբ ու ամենալավ գնահատականը, որ ես կարելի եմ ունենալ։ Մերսի շատ։ Մերսի։